Մշակույթի գործիչների ձայնհայրենիաց շարժման մարզային հանդիպումների առաջին կանգառը Վանաձորն էր, քննարկման թեման անփոփոխ, երկրի վիճակը եւ անկման հաղթահարման ուղիները։ Արմեն Ներսյանի խոսքով երկրի ապագան անորոշ է, մարդիկ կորցրել են հավատը դրա նկատմամբ։ Ժամանակին, որ երկում էինք կամ պարում էինք, ինչի մասին էինք պարում, խրողթ Հայաստանի, հողեր ետ բերած Հայաստանի եւ նպատակային, որ պետք է էլի բերենք հողերը։ Բայց այսօր ինչ ենք երկելու, ինչ ենք պարելու, ինչի մասին ենք ստեղծագործելու, ուր ենք գնալու եւ ինչ է սպասվում մեզ բոլորիս։ Դասախոս Արմենուհի Գյուրեղյանն առաջարկում է անհատական հանդիպումներ կազմակերպել եւ մանրամասն ներկայացնել իրավիճակը։ Մենք այսօր կանգնած ենք արենային, ֆիզիկական գոյության, էներգետիկան վտանգության, սոցիալ-հոգեբանական ծանր մթնոլորտի առաջ։ Ամեն մեկի հետ խոսել իրենց ձևով, երիտասարդին ներկայացնելով երիտասարդության վտանգները այս իշխանությունի ձևով, թոշակառուին ներկայացնել իրենց ձևով վտանգները այս երկրի։ Ամեն պետք է երևի պարզ լեզվով խոսենք։ Մտավորականների համոզմամբ վերջին 3 տարիներին փորձ է արվել ոչնչացնել ազգային բոլոր արժեքները եւ անհապաղ պետք է դրա դեմն առնել։ Իմ ժողովուրդը այն մարդիկ է, որ պահպանում են մեր լեզուն, պահպանում են մեր հավատը, պահպանում են մեր բանակը, եւ իմ ժողովուրդը չեն նրանք, ովքեր միտումնավոր, գիտակցավար, դիտավորյալ, դավաճանաբար հարվածում են լեզվին, հարվածում են մշակույթին, հարվածում են բանակին, հարվածում են հավատին։ Դուք լավ գիտեք, ովքեր են դրանք։ Մասնակիցները մեկ անգամ եւս հայտարարեցին, որ նախաձեռնած շարժումը կուսակցական չէ, ոչ էլ իշխանության են ձգտում, բայց հանուն երկրի պարտավոր են ներքաշվել քաղաքականությանը։ Այսօր հասկանում ենք բոլորս, որ մեր ոգի տակից մեր հայրենիքը ոնցորթ է գնում է։ Երբ հայրենիքը վտանգի մեջ է, յուրաքանչյուր մտավորական, յուրաքանչյուր արվեստագետ պիտի զբաղվի քաղաքականությամբ։ Մեր 4-րդ նիստը, որը տեղի ունեցավ Լորվա աշխարհում, Վանաձորում, Լորվա աշխարհի սրտում, բավականին հուշումներ տվեց մեզ, ինչը վկայում է, որ սթափ են վտանգների հանդեպ, ինչը անհանդուրժող են այդ վտանգների հանդեպ, եւ մեր հիմնական նպատակը նորից եղավ եւ մնում է այս ազգակործան վարչակազմի հերացումը։ Միության նախաձեռնող խումբը հանդիպումները կշարունակի մյուս մարզերում։ Անետ Կարապետյան, Հերթաթավոսյան, ժամը լրատվական։